100-ից ավելի առաջատար գործատուներ աշխատանքի առաջարկներով, 40-ից ավելի ազդեցիկ բանախոսներ կարիերայի և մասնագիտական զարգացման վերաբերյալ ելույթներով, պանելային քննարկումներ, բանավեճեր, խաղարկություններ, նվերներ ու տպավորիչ շոու։ 2 օր Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում մեկ հարկի տակ էր հավաքել գործատուների ու աշխատանք փնտրողների ամենասպասված իրադարձությունը՝ Career City Fest-ը։ Այս տարի այն անցկացվեց «Բրենդի ուժը, արժեքներ, թիմ, արտադրանք» խորագրով։ Փառատոնի մշտական ու ակտիվ մասնակիցներից է Ամերիաբանկը, որը չորրորդ անգամ էր միացել այս տոնին։ Career City Fest-ը դարձել է սիրելի միջոցառում ոչ միայն երիտասարդների համար, այլ նաև մեր և վստահ եմ նաև շատ այլ կազմակերպությունների համար։ Չնայած նրան, որ Career City Fest-ը աշխատանքային տոնավաճառ է, սակայն այն հնարավորություն է տալիս կազմակերպություններին ներկայանալու շատ ավելի լայն ֆորմատով, ներկայացնելու ոչ միայն առկա աշխատանքային հնարավորությունները, այլ նաև ներկայացնելու իրենց կորպորատիվ մշակույթը, կորպորատիվ արժեքները։ Ամերիայի ինքնատիպ տաղավարը շատերին էր գրավում, այն ամբողջ ընթացքում լեփ-լեցուն էր։ Այցելուները հնարավորություն ունեին ստանալ հետաքրքրող հարցերի պատասխանը ոչ միայն բանկի աշխատակիցներից, այլ տարբեր ինտերակտիվ խաղերի միջոցով ծանոթանալ Ամերիայի երեք հիմնական արժեքներին՝ մտածել գեղեցիկ, զգալ պատասխանատու և գործել համախմբված։ Առաջին կետում լսում են հաճելի երաժշտություն, մտածում ամենանվիրական երազանքի մասին ու տիեզերք ուղարկում աստղ։ Հաջորդ կետում պետք է լինել պատասխանատու հաջողության հասնելու համար, իսկ երրորդ խաղը համախմբվածության մասին է։ Երեքն էլ շատ կարևոր գործոններ են առհասարակ կյանքում, դրա համար երեքն էլ շատ լավ էին մտածված։ Ինձ թվում է, այս բոլոր կետերը, ինչ որ կան խաղերում, միանշանակ կան նաև Ամերիայում, ու լինելով հենց հաճախորդ Ամերիայի, զգում ես, թե ինչքան հավասարակշռված, ինչքան պատասխանատու են մոտենում ամեն ինչին, այնպես որ դեմ չեմ լինի աշխատել Ամերիայում։ Նորարարական տեխնոլոգիաների, արհեստական բանականության օգնությամբ այցելուները պատասխանում էին հարցերի, այդ կերպ ոչ միայն տեղեկանում թափուր հաստիքների մասին, այլև հնարավորություն ստանում գտնելու իրենց համապատասխանող աշխատանք Ամերիաբանկում։ Մենք հավատում ենք, որ աշխատանքի ընտրությունը դա երկկողմանի գործընթաց է։ Ինչպես մենք ենք փնտրում և ընտրում նոր թիմակիցների, այնպես էլ թեկնածուներն են փնտրում և ընտրում կազմակերպություններ, որոնք իրենց ավելի հոգեհարազատ են։ Այս գաղափարի հիման վրա էլ մենք մշակել ենք այս տարվա մեր տաղավարը, որտեղ մոտենալով երիտասարդները հնարավորություն ունեն ծանոթանալու մեր թիմի հետ։ Բանկը Career City Fest-ին մասնակցում է տարբեր ֆորմատներով։ Միջոցառման հարթակներից են պանելային քննարկումները, ինքնամեկուսացումն աշխատանքում և առօրյայում խորագրով քննարկման բանախոսներից էր Ամերիաբանկի տաղանդների ներգրավման, զարգացման և վերապատրաստման թիմերի ղեկավարը։ Նա կիսվեց փորձով, թե ինչպես է բանկն աջակցում իր թիմակիցներին այդ հարցերում։ Ամերիաբանկը մասնակցում էր նաև EVP շոուին։ Այստեղ ընկերությունները ցուցադրում են իրենց կորպորատիվ մշակույթը, ստեղծագործ ու համարձակ թիմը։ Մեր սիրելի ձևաչափերից է, քանի որ այն լավագույնս հնարավորություն է տալիս խոսելու մեր ավանդույթների, արժեքների և սկզբունքների մասին։ Երբ այս տարի քննարկում էինք թիմով, թե ինչ ձևաչափով ներկայանանք միջոցառմանը և ավելի կոնկրետ ինչի վրա շեշտադրություն դարձնենք, ինչ ներկայացնենք հանրության լայն շերտերին, մենք հասկացանք, որ այս անգամ ուզում ենք ներկայացնել մեր կորպորատիվ միջոցառումները, քանի որ այն իսկապես Ամերիայի արժեքների խտացումն է։ Որպես արժեքների խտացում Ամերիան փոքրիկ ֆիլմի միջոցով ներկայացրեց բանկի բազմաբովանդակ կորպորատիվ միջոցառումները, ներկաներին փոխանցելով այն էներգիան, ռիթմն ու վայբը, որ տիրում է Ամերիայի կորպորատիվներին։ Մենք յուրաքանչյուր միջոցառման համար թեմը ընտրելիս, ձևաչափը որոշելիս, յուրաքանչյուր դետալ այնպես ենք մտածում, որ իսկապես ամեն ինչ ցույց տա մեր արժեքները, ավելի ամրապնդի մեր թիմակիցների կապը ընկերությանը։ Ֆիլմին հաջորդեց կենդանի բեմադրություն աշխատակիցների կատարմամբ։ Ամերիայում ջանք չեն խնայում, որ ստեղծագործ միտքը զարգանա, աշխատակիցներն ինքնակատարելագործվեն ու նոր, ավելի հետաքրքիր ձևաչափերով ներկայանան։ Career City Fest-ի շրջանակում Ամերիաբանկը ոչ միայն ներկայացրեց իր արժեքներն ու կորպորատիվ մշակույթը, այլև ցույց տվեց, որ հզոր թիմի հիմքում ստեղծագործ մտածողությունն ու մարդակենտրոն մոտեցումն են։